Լեոնարդո դա Վինչին նախագծում է ժամանակի մեքենա, կառուցում այն և տեղափոխվում 21-րդ դար։ Մի տարօրինակ գրվածքի է հանդիպում բարի գալուստ հոգու սովի ժամանակներ, մի անգամից չի ընկալում, չի հասկանում ինչ է նշանակում, մի քանի ամիս ապրելուց հետո նկատում է, որ նրան գրեթե չեն ճանաչում։ Տափակ բլոգերները հայտնի են, նրանց հետ լուսանկարվում են, շատ բազմահազար հետևորդներ ունեն, իսկ նրան չեն ճանաչում։ Տխրում է, մի քանի օր տրտմում և հասկանում, որ պետք է կոնտենտ ստեղծի։ Բացում է Edge, հրապարակում է իր բոլոր գիտական հայտնագործությունները, նախագծերը, գեղանկարները և այլն, բայց հետևորդները չեն շատանում, չի հասկանում ինչ պետք է անի։ Եվ դիմում է SMM մասնագետների օգնությանը։ Նրան հուշում են, որ պետք է ընտրի մեկ բնագավառ և հրաժարվի մյուսներից։ Լեոնարդո դա Վինչին ցասման մեջ է ընկնում, նշելով, որ չի կարող հրաժարվել այդ բնագավառներից, նա չի կարող չնախագծել, չի կարող չզբաղվել գեղանկարչությամբ և չգիտի էլ ինչ անի, համբերությունից դուրս է գալիս, երբ նրան ասում են, որ պետք է կրճատի վերջին ընթրիք ստեղծագործության կերպարներին, որովհետև ժամանակակից մարդիկ չեն սիրում մեծածավալ ստեղծագործություններ, կարճատև հոլովակներ են դիտում, համբերությունից դուրս է գալիս և ուզում է դուրս գալ այդ պահին, դուռը թակում է ինչ-որ մեկը, բացում է Նիկոլա Տեսլան և ասում է, վարպետ, արի, մեկ օր առաջ էլ ես եմ հասել, ինձ էլ համոզում էին, որ հոսանքի կարճ միացումն է ճիշտ։